Որպեսի Et el ընդհանրապես դրա մասին էլ Ha. չխոսենք այդ ծրվի, կնգան վերցրը ուղարկե Տանզանիա, այն էլ ընդից զվարճանքի Բայց հատուկ արե, հատուկ արե, որ ցույց տա, ասի գիտեք ինչ, հիմա հասկացաք ձեր զավակները, մեր ժողովրդի երիտասարդներն ինչի համար են զոհվել, իմ խրախ ճանքի համար, որ ես կյանքը վայել եմ, որ ես գնամ իմ զվարճանքներով Բուդապեշտ, ընդեղ կանչեմ մի աղջիկը դրանց է, Շուշանը Գերմանիայում է սովորում, Գերմանիայից էլ գիտեք, չէ, Նիկոլ Փաշինյանը մի օր որ դպրոց էր գնաց, ասում է, Շուշանը որտեղ որ սովորում, այդ դպրոցում ոչխար են պահում, հարց առաջանում, չէ, ասենք, օրինակ Գերմանիայում ես շատ ընկերներ ունեմ, ամենը բոլոր դպրոցները ոչխար չեն պահում, ինչի՞ հատկապես Շուշանը ընտրե այն դպրոցը, որտեղ ոչխար են պահում, կարոտ, կարոտ, մեղմելու համար, ասենք, ամեն մարդը իր քեռուն կարա կարոտի, երեխայա, հիմա Գերմանիայից Շուշանին բերել են Բուդապեշտ, այսինքն մեկը մի երկրից է գալի, մեկը մի երկրից է գալի Եվրոպայում, իրար հետ ժամանակ են անցկացնում, հերը հեծանիվա քշում, մեր աղջկա հետ է թմեն, գարեջուր են խմում, սրճաներով գետին են նստում, պատերին են բարձանում, չգիտեմ ինչ են անում, ընդեղից էլ այն մյուս աղջկան վերցնում է, ու գնացին Աֆրիկա, այդ Աֆրիկանը գիտեք, չէ՞ ինչ է գնացել, չեք տեսել, դուք ես նկարն եք, չէ՞ դնում որպես երկու իրականություն, բայց մի հատ երկու իրականություն է կա, չէ՞, չգիտեմ է ձեր մոտ կա այդ նկարը, թե չէ, Մարիամ ջան, կա այդ բանը, ԱՄՆ-ի նախագահ Թրամփի կնոջ այցելությունը Աֆրիկա, հա, նմանակել էլ է, իրոնա, լեսա, այո, այո, գլխարկներ են այն, գլխարկներ են այն, բանը, վերնաշապիկներ են այն, իրան, իրան թվում է, որ եթե ինքը Մելանիա Թրամփի գլխարկից դրեց, կլինի գեղեցկուհի, չի մանում, ասենք Մելանիա Թրամփին, Դոնալդ Թրամփ ընտրել է մի 10 հատ գեղեցկության մրցույթ կազմակերպելուց հետո, էլ ասենք, դի ասենք մի քանի մրցույթով հաղթած մոդել է, գեղեցկուհի է, ինքը այդ ղռերից էլ է դարել գեղեցկուհի, ինչ ան Բազարյան, այնուամենայնիվ բանը Մելանիան բանը աշխարհի գերտերության նախագահի տիկինն է, որ այսօր ենք թելադրում են աշխարհում ինչ պիտի լինի եւ աշխարհը հիմա ես էլ դրա մասին եմ խոսում, բայց ընդհանրապես ինքը ում է ուզում, հիմա որ սրանց փողը շատացել է, ասում եմ, դե հիմա Թրամփն էլ է միլիարդատեր, փողն էլ արդեն շատացել, հա, խոյլը մենք էլ այն առաջվանը չենք, որ նստենք խմբագրությունում, հանենք մի 1000 դրամ տայինք Վահագին Ալեքսան Հովակիմյան, ասենք գնա պերաշկի բերուտենք, լրիվ ուրիշ թիվ թվաբանություն, ասում եմ, դրա մարդն էլ է միլիարդատեր, իմն էլ արդեն միլիարդատեր, ես էլ Սպիտակ Սարոշկան քաղաքն եմ, կետամ Աֆրիկա, այն բան կար, չէ՞, Փչան Թոդորոսը ներկայացում ենք, Աֆրիկա, Աֆրիկա, այն Փչան Թոդորոսը, ուրեմն, հիմա ասենցեցի Աֆրիկա է, գնացել ու հատուկ անում, բոլոր մարդիկ, ովքեր մտածում են, որ սա հատուկ չի, քաղաքական բան չի, ուրեմն թող հիշեն, թե Աննա Հակոբյանը ինչ լուսանկարները հրապարակե Ազատ գյուղի կացարանի ողբերգության օրը, նորից Մայրամի հետ Արցախը հանձնելուց, Արցախը երբ որ շրջափակման մեջ էր, այն որ մոմերը վառել էր, այն որ սեղանը ճող դրել էր, երբ որ սուրբանը բանը Բուխարին վառել էր, ֆուտբոլ էր նայում, ընդ որում եթե նկատել եք, ինքը այդ օրը վառել էր նաև փոքր մոմեր, այն մետաղական հիմքով են սեղանի փոքր մոմերից որոնում են, ինչի համար էր դրանցից վառը սովորա, որովհետև այդ նույն օրը կառավարության Բաքու բողոքի ակցիա էր, եւ տարան դա ծառի տակ տեղադրեցին այդ փոքր մոմերից, որպես ի հիշատակ մեր զոհված զինծառայողների, ինքը ասաց, դուք այդ ակցիան անում եք որպես այդ մոմերով, որպես զոհերի հիշատակ, ես այդ նույն մոմերից վառում եմ որպես խրախճանք, դրանք բոլորը նշանային այս աղջիկը ոչ մի բանը հենց նենց չի անում, իր ամբողջ միտքը, ամբողջ միտքը, ասենք լուսը բացվում, ամենք էս մի բանի մասին մտածում ենք, չէ, այդ աղջիկը մտածում, ասում է, ես այս ժողովրդին ոչ ցավացնեմ, սրանց են ամենազգայուն կետերը որոնք են, դրանց խփեմ, որ բթացնեմ ես սրանց, որ ես ասեմ, ես ձեզ էդ էլ եմ անարգե, լսեք օրինակ ինչ ասում, չէ, ասում է, դուք ասում եք, որ մեր ժողովրդի զավակները հերոսներ են եղել, գնացել են հայրենիքեն, դասալիկ են եղել, 11000 դասալիկ,
Այդտենց թիվ գոյություն չունի, Ադրբեջանի նախագահն է մեկ էլ այդ քրեական գործերով, ասենք դասալքության այդտենց դեպքեր գոյություն չունի, դա ասում եմ, ձեր զավակները նրանք զինվորներ չեն եղել, նրանք հայրենիքը պաշտպանողներ չեն եղել, նրանք դասալիկներ են եղել, հետո ասում եմ, գիտես ինչի դասալիկներ են եղել, Ադրբեջանի տարածքում գործողությունի, այսինքն այն մեռնողն էլ է հանցագործ եղել, հետո դրա հետ միասին այդտումա զովացի, զովա ազգային հերոսի հիշատակի միջոցառմանը մասնակցում է, այդ ասելուց հետո, ասում եմ, տեսեք ձեզ սաղ դալի, մի դալիշ մարդ եք, չեն ստաց, զինվորական կա, իր հետ ծառայություն իրականացրած կա, իր հետ զինվոր, իր ենթակայությամբ ծառայած զինվոր կա, հարազատ կա, ընկեր կա, իր սաղի փչացնում եմ, որովհետև սաղը ձեզնից ոչ մեկը չի լնում, ինձ ասի, դավաճան դու ոստե ինչ գործ ունես, մեր հարազատը, իմ հրամանատարը, իմ ընկերը հերոս է, իսկապես հերոս է եղել, տղեն շատ մեծ ծխրանքներ է գործել, էլի, բայց նա հերոսություն արել, որտեղ է հերոսություն արել, մատաղիսի գնդի հրամանատարն է եղել, մատաղիսի գունդը որտե՞ղ է եղել, Արցախում է, չէ՞, իր զոհողության վայրը որտեղ է եղել, Արցախում է, չէ՞, բայց եթե դու ասում ես, որ Արցախը Ադրբեջան է, եթե դու ասում ես, որ Արցախի Ադրբեջան լինելու մասին, քո միակ մեղքը այն է, որ դու դա 18 թվին չես ասել, 24 թվին ես ասում, բայց հարազատներից մեկը, այո, այդ էլ իր այդ հերոսի հարազատներից մեկը, գնացել են բունկերում վերերնգե ու պաշտպաներ, հա, գնացել պատերազմ էր ղեկավարում, բայց հարցը տես թողեցի, ու չեն ասում, ու միջայցը ինչի՞ չի տալիս դրան մարշալի կոչում, ինչքան ապաբանը երկիր հանձնող դավաճաններ կա, գեներալ, գնդապետի, չհասկացա, Աննային բանել է տալու, Աննային ինձ թվում առաջիկայում, ինձ թվում է պետք է մինչև նոր տարելի ավելի լավ, ով է ղեկավարել այս պատերազմը, Աննան պիտի լի փող վարչապետ, Աննան այն մտ Տիգրան ինչան է Խաչատրյան, ով է բունկերից ղեկավարել, լրիվ Աննան հլա վերջացա, հիմա երկիրն ով է ղեկավարում, իհարկե Աննան, հլա մա չես առանց չափազանցության եմ ասում, մտեք մի հատ կայք ինտերնետ բրաուզերն ուրա գրեք Աննա Հակոբյան, մա սայթ ունի ինքը, ինքը առանձին սայթ ունի Աննա Հակոբյան, Աննա Հակոբյան սայթը մտնում ես ու նայում ես, թե ինքը ինչով է զբաղվում, ցիկ իր գրաֆիկը, իր գրաֆիկը մաքուր վարչապետի գրաֆիկա, մաքուր ասենք իր ամենօրվա հանդիպումներ, իր մտեք իր ինստա ու դա դիտման բանանում, Նիկոլին ինչ անում իր մոտ, խմում քնում է, ինչ աշխատի Նիկոլին, ինչ աշխատի Նիկոլ, ոչ կար աշխատի, սա ամենօրյա իր հանդիպումների գրաֆիկը, վարչապետի գրա աշխատանքային հանդիպումներ, մարզային այցերը, Աննա Հակոբյանը մասնակցել է, մի րոպե, որ բան չեմ, լրագրող Նանե Արզումանյանի հեղինակ Արցախի հերոսամարտը տնից հրամանատար գրքի շնորհանդեսին, նորություններ, ես ինչ որ կա ինտերնետում իր բաննա, մի րոպե, նախաձեռնություններ բերես, մեդիա, մի խոսքը պետք է նայել իր գործունեություն, վարչապետի տիկին Աննա Հակոբյանը մասնակցել է ճանապարհ դեպի սոցիալական արդարություն արժանապատիվ աշխատանք խորագիրը կրող միջազգային համաժողով, այս համաժողովին Նիկոլն էլ է մասնակցել, բայց վերնագիրն ես չի, որ վարչապետը մասնակցել է, որի հետ նաև իր կինը, վարչապետի տիկին Աննա Հակոբյանը մասնակցել է, որտեղ եղել է նաև Նիկոլ Հակոբյանը, Նիկոլ Հակոբյանը, ոնց որ ճիշտ էլ ասի, Նիկոլ Հակոբյանը, ավելի շատ է ասում, արա իմիջալից, որ ամուսնանում են, պարտադիր չի, որ կինը ամուսնու ազգանը վերցնի, կարա ամուսինն էլ կնոջ ազգանը վերցնի, ովհետև նրանք ամուսնացած չեն, ես կարծեմ, հիմա որ օրինակ որ ամուսնանա, լավ կլինի Նիկոլ ազգանը փոխի, դնի բան Հակոբյան, Նիկոլ Հակոբյան, հա լավ կլինի ինձ թվում է, կնգա ազգանով էլի, այդ ճաշկերույթը էլ, այսինքն սա մաքուր վարչ, Թիկնազորը տեսել եք սրա, այն 53 տղամարդու հետ, որ հանդիպել էր, տեսեք ինչքան կադրերը նայեք, ինչքան թիկնապահա սպասարկում Աննա Հակոբյանին, քանիսը դռների մոտ, քանիսը ռեստորանում, քանիսը այս անկյունում, քանիսը դե, քանի ավտոյ է սպասարկում, հիմա ազգային ժողովի բյուջետային քննարկումներ են, քննարկում են Աննա Հակոբյանին $145,000 ինչ են տվել Lexus R-ը 23 թվի, իմիջայլոց ես առաջարկում եմ, բա 25 թիվն է, 25 թվին ինչա, Lexus-ը ավտո չի արտադրելու, բաղում համար արտադրելու, ես հնեմ առաջին այդ արտադրությունը, տարին փողա պետք է Աննայի ավտոն առնեն, տարին փողա, բաղում ամո չի մեր համար, մեր վարչապետը փաստացի 23 թվի Lexus կշի,
Հələ այդ մենակ իր ավտոն են աշխում։ Քանի ուղեկցող մեքենա է իրան սպասարկում, քանի պետական պահպանության ծառ, այդ պետական պահպանության ծառայողներին դրանց աշխատավարձը պրեմիաներով բանով վստահեմ 100% դրանց մեջ 500,000 դրամից պակաս ստացող չի։ 500,000 դրամ են, որ 4 ժամ շուտ են ետում, 2 ժամ ուշ են ետում, դրանք են։ Իր հետ այն ամիջական սպասարկողները դրանք 1 միլիոն դրամից պակաս չեն ստանա։ Այսքան փող ծախսում է այս սոված ժողովուրդը, այս չքավորության մեջ անդը, այն մարդու համար, այն մարդու անվտանգություն են ապահովում, որ վտանգել այս ամբողջ ժողովրդի անվտանգությունը։ 40,000-ով ասում են ապրեք։ Չէ, թոշակառուներին 40,000-ով երկրի։ Ես իմ քանի տենց պահպանություն, երևի մեկ էլ Նիկոլ Փաշինյանն ունի, Աննա Հակոբյանը։ Ուսես բան, Հայաստանի պատմության մեջ երբեք չի եղել։ Լուսաօքի Ռիտա Սարգսյանը ուներ մի հատ վարորդ։ Երեքն էլ բարում ասել, մենակ Ռիտա Սարգ 3-ի մեջ։ Նույն եղել է, դեմ ասում, նույն եղել է Պարժան, շատ Բելա Քոչարյանի չափի մեջ։ Անկեղծ ասած Լյուդմիլա Տեր-Պետրոսյանսկի չեմ էլ իմացել, որ նա թիկնազոր ունենա։ Մարդիկ իրանց չափի մեջ իրանց անունով ապրել են։ Մի լավագույն դեպքում կարող է մի կին օգնական լիներ։ Չէ՞։ Էնը ինչի համար, ասենք, նամակներ են գրում քաղաքացիներ, բան մեկ կլինի բացի քարտա զեկուցի, չգիտեմ, պայծ նախարարության։ Չէ, դա միքին օկնական են ունեցել, երեքն կարծեմ այդպես միքին եղել որ։ Բայց սրանը Վարշավիրը առանձինա, չգիտեմ, ինչ որ Եղունգ Սալքողն առանձինա, դե Եղունգը դրա պիտի առանձին էլի, ասենք, այդ ճանկերա, չէ՞, դրան պիտի։ Ինչա տեղ ունեցել էս հասարակ։ Բալգակո բալգակո։ Պարոն Ղազարյան, եթե ասենք սա 10 տարի առաջ լիներ, 15 տարի առաջ լիներ, 7 տարի առաջ, մի հատ աղմուկ, տեսեք ինչ են անում։ Ինչ ուզում անում է եւ հանրային, ասենց, չգիտեմ, բթացում է, անտարբերությունը, ինչ է, ոնց է գնահատում սա։ Չգիտեմ ինչա, բայց իրանք դա շատ լավ զգում են այդ անտարբերությունը, ասում են, ախպեր ջան, դե տեսեք հələ ձեզ գրել ձեր գխին ինչ օինեք։ Բայց չկա տենց բան։